մինչ խոսելու, վարկաբեկելու, պատճառներ բերելու իշխանություններին վարկաբեկելու համար։ Կան մի այդպիսի խումբ, եւ նույնիսկ դիմեն ձեզ։ Դուք ինչպես կվերաբերվեք այսպիսի մարդկանց հարցերին եւ ինչ ընթացք կտաք։ Շնորհակալություն։ Եթե ասեմ, ապա կարճ պատասխանը կլինի իրավական սկզբունքները եւ արժեքները նկատի ունենալով, այսինքն եթե ունենք իրավիճակ, երբ անձը օրինակա ընդդիմադիր գործիչը եւ իրավունքները խախտվում են, սահմանափակվում են այնպիսի եղանակով, որը չի համապատասխանում իրավաչափության սկզբունքներին, բնականաբար պատասխանը ակնհայտ է, որ անձը պետք է ստանա պաշտպանություն։ Կապչունի ընդ որում խոսքը ինչ տեսակի հայացքներ կրող անձանց մասին է, որովհետև բացի քաղաքական հայացքներից մենք ունենք նաև թիրախավորում եւ անհանդուրժողականություն այլ հայացքներ գրելու համատեքստում, եւ մի անգամ էլ հատուկ շեշտադրեմ, որ այդ հանրային հանդուրժողականությունը բացառիկ կարեւոր երևույթ է մեր ընդհանուր խնդիրները լուծելու դիտանկյունից։ Եւ մի կարեւոր հանգամանք էլ արձանագրեմ, իմ ասացի ամբողջ համատեքստում ես հատուկ շեշտադրեցի այդ ամբողջ ատելության խոսքին, բռնության քարոզին, որը ամենօրյա ռեժիմով մեր հասարակական համակարգում տարածվում է, ընդհանրապես կապ չունի, թե խոսքը օրինակ իշխանության ներկայացուցչի մասին է, ընդդիմության ներկայացուցչի մասին է, թե պարզապես մի քաղաքացու մասին է, ով իր տանը նստած ուղղակի որևէ սոցիալական ցանցում անում է հարցի վերաբերյալ գրառում, իմ շատ մեծ խնդրանքն է բոլորին դադարեցնել այդ ամենը, որովհետև դա տանում է ինքնակործանման եւ ինքնա ոչնչացման ոչ միայն մարդու իրավունքների պաշտպանության բնագավառի տեսանկյունից, այլ ընդհանրապես մեր որպես սոցիալական հանրույթ գոյության տեսանկյունից։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն։